Կառավարության փոփոխություններն այսօր հասավ մարզպետներին։ Կառավարության նիստին նշանակվեցին միանգամից 8 մարզպետներ, որոնց ներկայացրեց տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությանն առաջարկվում է Աշոտ Սիմոնյանին նշանակել Արագածոտնի մարզպետ, Գարիկ Սարգսյան, Արատի մարզ։ Կառավարության նիստից անմիջապես հետո վարչապետը իր աշխատասենյակ հրավիրեց դրանշանակ մարզպետներին, 10 մարզից նույնն են մնացել 2 մարզպետ՝ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանն ու Արմավիր մարզպետ Աշոտ Ղարամանյանը։ Վարչապետի մոտ խորհրդակցությունից հետո Շիրակի նորանշանակ մարզպետը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ վարչապետից հանձնարարություն չի ստացել արտահերթ ընտրություններին միջամտելու հարցում։ Այս պահին որևէ հանձնարարական չունենք։ Եթե ունենաք հանձնարարական միջամտելու, այդ արտահերթի համար չեմ կարծում։ Շիրակի նորանշանակ մարզպետը հայտարարեց, որ շատ գործ ունի անելու, որովհետև Շիրակը ամենաաղքատ մարզն է և գործազրկության ցուցանիշները ամենաբարձրն են։ Առաջին հերթին աշխատատերերի ստեղծում։ Ինչպես է աշխատելու Կոտայքի մարզպետը, հաշվի առնելով մարզում Գագիկ Ծառուկյանի ազդեցությունը։ Նորանշանակ մարզպետը հայտարարեց, որ բոլոր հարաբերությունները կարգավորվելու են բացառապես օրենքով ու սահմանադրությամբ։ Կառավարման նոր մշակույթի բացառապես օրենքով և սահմանադրությամբ առաջնորդվելու և քաղաքական թիմի կառավարության ծրագիրը ճշտությամբ պրոյեկտելու մեր մարզերում։ Նոր Կյանքի գյուղապետը, որը նշանակվեց Արարատի մարզպետ, լրագրողների հետ ճեպազրույցում հայտարարեց, որ իր մարզում չի լինելու գերակա ուղղություն և բոլոր խնդիրներին հավասարապես անդրադառնալու է։ Պետք է աշխատենք գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ, առողջապահության, կրթության, բոլոր ուղություններով, չի լինելու որևէ գերակա ուղություն և անտեսվի մյուս ուղությունները։ Ավելի ուշ սոցիալական կայքերում տարածվեց լուր, որ Վայոց Ձորը բոյկոտում էր նորանշանակ ԲՀԿ-ական մարզպետին։ Քաղաքացիական պայմանագրի անդամ ներկայացած քաղաքացին հայտարարել է, որ հազարավոր բողոքներ է ստանում նոր մարզպետի թեկնածուի վերաբերյալ և պահանջում է հրապարակային բացատրություն այդ որոշման վերաբերյալ։ Զորափարյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։